Հայոց ճամփաներն ընդհիվ ու անհամար են։ Եթե ուզում ես հայրենիքդ ու հայրենակիցներիդ ճանաչել, ճանապարհորդությանդ ուղին ընտրիր պատահականորեն։ Հայոց ճամփաները երբեք չեն մոլորեցնի ու փակուղը արչև չեն կանգնեցնի։ Երբ ասֆալտե ճամփան վերջանում է, հերթը խորդ ու բորդ, քարուքանդ եղած, բայց միշտ էլ դեպի նպատակակետն առաջնորդող ճամփաներինն է։ Տավուշում ենք։ Տավուշիներն իրենց լեռների պես են, անսասան, վեհ ու հպարտ, համառ։ Լեռնային ուժի կողքին նաև անսահման բարի, հյուրասեր, բացսիրտ ու մի քիչ էլ միամիտ։ Այս անգամ մեզ սպասում էին Գանձաքար գյուղում։ Գյուղն Իջևան քաղաքից ընդամենը մի քանի կիլոմետր է հեռու։ Նման գեղեցիկ ու կոլորիտային գյուղեր տեսնելիս ակամա մտածում ես. Ինչ լավ է, չէ՞, որ ժամանակակից անսիրտ տեխնոլոգիաները, շինարարական և ճարտարապետական նոր մոտեցումներն այս հրաշք վայրերը չեն ավերել ու չեն աղճատել։ Քաղաքի աղմուկից ու փոշուց արագընթաց ռիթմերից հոգնած մարդու համար այս գյուղը փնտրված ու գտնված երազի պես մի բան է։ Գյուղը նախկինում Աղդան է կոչվել, որ թուրքերենից թարգմանաբար նշանակում է սպիտակ ցորեն։ Անվանակոչումից տարիներ հետո մի քանի գյուղացիներով հավաքվել ու մտորել են, ինչ անել թուրքական այս անվանում միջիկ դարձնելու և գյուղը հայկական անունով կնքելու համար։ Ասում են, թե լեռներից մեկում քարանձավ է եղել, շատ դժվարամատչելի մի վայրում։ Քարանձավը խազնաքար են անվանել, մտածելով, որ եթե վայրն անմատչելի է, ուրեմն հաստատ այդտեղ գանձեր են պահվում։ Վերհիշելով այս կիսը առասպելը, գյուղացիները որոշել են գյուղը հենց այսպես էլ անվանել՝ Գանձաքար։ Գյուղը 1772 թվականին հիմնավորվել է, ընդամենը 19 ընտանիք։ Այդ 19 ընտանիքը սկզբից մինչև այդ թիվը ներքի գյուղերից, ներքի Աղդան կա, ներքի Աղդանից եկել են ամառը, այստեղ արոտավայր է, սարը եղել, ապրել են, Աշտանը վերադարձել գյուղը։ Իսկ այդ թվից հետո մի այդ իմ ասած ընտանիքները հիմնավորվեցին այստեղ, հողածածկ տներ էր, մինչև երշի շրջանը մնում էր այդ տները, տան կողքի դենը անասնագոմներ, այդ կողքին էլ իրանք են ապրում, իսկ 1780-ական թվականներից հետո արդեն հիմնավորված գյուղ դարձավ, և ժողովուրդը հիմնականում անասնապահ ժողովուրդ էր, ճիշտ է, հետագայում նաև հողագործությամբ զբաղվեցին, բայց հիմնականը անասնապահություն էր։ Մեր բարի պապիկին պատահաբար հանդիպեցինք։ Մարտիրոս պապիկն այստեղ Գանձաքարում է ծնվել 1926 թվականին, 50 տարի աշխատել է դպրոցում, երկար տարիներ ուսմասվարի պաշտոնում, քաղաքի հետ մշտապես կապ է ունեցել։ Բայց գյուղից բացի ուրիշ վայրում ապրելու միտքը գլխով չի էլ անցել, իր գանձն այստեղ վաղուց է գտել, դա հենց Գանձաքարն է։ Գանձաքարցիները բարի են և ներողամիտ, բայց պատժել ու զայրանալ էլ գիտեն։ Այնինչ ամոթ է և անընդունելի խարազանվում է ամբողջ գյուղի կողմից։ Մարտիրոս պապիկը հիշում է, որ միայն մեկ անգամ է լսել, որ այս գյուղում կինն ամուսնուն դավաճանած լինի։ Մի դեպք կա, մի դեպք, ես որ կա այդ մի դեպք տեսել եմ, ուրեմն մի կին դավաճանել էր, գյուղացիներն էլ չէին սիրում միջալոց, մի իշի, էշի գիտես, չէ, մի իշի թարս նստցրին, այդ կնոջը, թարս նստցրին, մինը թոկը քաշեց, այդ ներքի թաղը սենց պտտեցին, պին այս թաղողը տարան, այդ կինգյանը թարս նստցած, որ դավաճանել է, դանիքի, դա համար վախում են, այդ բան հետ չեն անում։ Գանձաքարցիները խորուր տվեցին գյուղն ու գյուղացիներին ճանաչելու համար շտապել մշակույթի տուն։
Սա գյուղի մշակութային կյանքի կազմակերպման ըստեղության միակ վայրն է։ Մշակույթի տան անմիջապես դիմաց գտնվում է կինոթատրոնի շենքը, որն այսօր չի գործում։ Գյուղացիները բազմիցս կինոյի տունը վերականգնելու փորձեր են կատարել։ Ինչպես տեսնում եք, բոլոր այդ փորձերն արդյունք դեռևս չեն տվել։ Մշակույթի տան տնօրեն պարոն Սաշիկն առանց ժամանակ կորցնելու որոշեց մեզ ծանոթացնել գյուղի ու գյուղացիների հետ։ Գանձաքարի գեղեցկությունը միայն մեզ չէ, որ գրավել է։ Տեսախցիկով մարդիկ էլ առաջին անգամը չէ, որ հայտնվում են գյուղում։ Այս աղբյուրի մոտ է նկարահանվել Կիկոս ֆիլմի առաջին տարբերակը։ Գանձաքարցիները հպարտությամբ են պատմում, որ մենք ենք մեր սարերը հայտնի ֆիլմի նկարահանումների մի մասն անցկացվել է Խաշթարակ գյուղում։ Շատ տեսարաններ էլ նկարահանվել են այստեղ, Գանձաքարում։ Նկարահանումներին գանձաքարցիները էլ են մասնակցել։ Յասո Պապիկը հայտնի ֆիլմի հնձվորներից մեկն է։ Ամեն անգամ ֆիլմը դիտելիս հպարտությամբ թորներին պատմում է տասնամյակներ առաջ նկարահանված մեծ ֆիլմի իր փոքրիկ, բայց պատասխանատու դերի մասին։ Մի տաշտաշտեր կողոքինք, խոտ ենք գատալուս։ Սոխոզը գործ անում ենք, գործը չետո, չնում ենք այդ գործ, նկարամ ենք, թողում ենք տել։ Հանի էր մանքեղ մաշտար, որ կինոն շանց են տալի, եմ միասնում եմ մատիկ անամ, տենամ։ Հանի որ անը մարդիկ չմբոլով կոչել են, չացել են, կան ոչ, մնացել են երկու հոգ։ Լևոննա մեկ է եսել։ Պարոն Սաշիկը շարունակելով պատմել գյուղի հայկական կինեմատոգրաֆիայում կատարած դերի մասին, հասավ օլիմպիական չեմպիոն Ալբերտ Ազարյանին նվիրված «Փառք Յողակներ» ֆիլմին։ Ֆիլմից մի տեսարան նկարահանվել է հենց այս տան մոտ։ Ինչ-որ երաժշտական հնչյուններ լսվեցին։ Մի պահ թվաց, որ դա մեր լսողության խապկանքն է։ Հետո հասկացանք, որ խապկանքի մեջ նկարահանող խմբի բոլոր անդամները միաժամանակ լինել չեն կարող։ Համոզվեցինք, որ տանն ինչ-որ հետաքրքիր երաժշտական գործիք են նվագում, ավելին՝ նվագելուն զուգահեռ երգում։ Մանդոլինան Պարոն Սարգսիսի երկար տարիների ընկերն ու ուղեկիցն է։ Տխրության թե ուրախության պահին լարերից ճայթող հարազատ հնչյուններն ընկերակից են դառնում։ Գանձաքարցի մեր ուղեկցի առաջնորդությամբ շարունակեցինք զբոսնել այս հրաշք գյուղում ու ծանոթանալ գանձաքարցիների հետ։ Սա այն դեպքն է, երբ տպավորություններն այնքան շատ են և այնքան գունեղ, որ նույնիսկ լրագրողական խոսքի ճարտարությունը չի կարող արտահայտել գյուղի ու գյուղացիների ներաշխարհի գեղեցկությունն ու հարստությունը։ Մեզ հանդիպած յուրաքանչյուր գանձաքարցու հետ խոսելու ու զրուցելու թեմա ինքնըստինքյան էր գտնվում։ Գանձաքարցիները, ինչպես մնացած հայերը, շատ բարի, հյուրասեր, մարդկային մարդիկ են, աշխատասեր։ Մեր մոտ շատ հազվագյուտ են նեղանում իրարից, որովհետև կատակասեր մարդիկ են, իրար հետ կատակում են, երբեմն որ կոպտում են, իմանում են, թե իրար կատակում են, և իրար հետ շատ շուտ բարեշում են։ Կա գրած այդ բաները, նոր տարիները, տոնակատարությունները, առիթ է, որ իրարից չնեղանան, իրար հետ բարիշեն, ինչպես մնացած տեղերը։ Օնիկն Ալբանդյանը սովխոզին նախկին պետական տնտեսության տնօրեն է եղել։ Հպարտությամբ ասում է, որ գանձաքարը Հայաստանի ամենաերկար գյուղն է, երկարությունը մոտ 6 կիլոմետր է։ Գյուղը անտառի մեջ է, բնությունը գեղեցիկ, ամեն ինչով շատ լավն է։ Ունենք 3 գետ, այդ գետերի վրա 14 կամով չկա։ Հիմնական ցանվող բույսերից լոբինա, որովհետև մեզ մոտ բերքատվությունը այդ տեսակը լավ է, և այդ պատճառով մեր գյուղացիներին լոբստանցի են ասում երբեմն։ Գ
Գանձակարծիների խոհանոցում առանձնահատուկ տեղ ու դեր ունեն լոբով կերակուրները։ Պարոն Սաշիկի հետ միասին հյուրընկալվեցին 26 թորների տատիկ Վարսիկ Մայրիկին, Գանձակարյան ավանդական խոհանոցի լոբով կերակուրներից մեկը պատրաստելու համար։ Ճաշատեսակը խաթաշ են կոչում։ Վարսիկ Մայրիկն անվանումը ստուգաբանում է, ամեն ինչ իրար է խառնում, դրա համար էլ խաթաշ են ասում։ Իսկ խաթաշն էլ պատրաստելու համար ընդամենն անհրաժեշտ են մի բուրցորեն, նույնքան էլ եգիպտացորեն և հատիկավոր լոբի։ Այս ճաշատեսակի համար անգամ յուղ անհրաժեշտ չէ։ Դուք հաճախ եք պատրաստում այս ճաշը։ Հա, հա։ Եմ ժամանակ շուրջուտ է փինիսելու, բայց մի չէ։ Խաթաշն էլ ճաշակեցինք, շնորհակալ ենք Վարսիկ Մայրիկ։ Մեր առաջնորդն ասում է, որ գանձաքար գալ ու բուդուր չբարձրանալը մեղք է։ Չգիտենք, թե ինչ բան է այդ բուդուրը, բայց առանց մի վարկյանից վարանելու հնազանդվում են գանձաքարցի մեր առաջնորդին։ Դժվար անցանելի ճամփաներով մեզ բուդուր տանելու պատասխանատու աշխատանքը հանձն առավ Գեղամ իր Նիվա մակնիշի մեքենայով։ Ճանապարհի մնացած մասը ստիպված ենք անցնել ոտքով, այստեղ մեքենան էլ գործ չունի։ Մեր առաջնորդը ճիշտ էր, գանձաքարը պետք էր տեսնել հենց բուդուրի բարձունքից։ Որոշումը միանշանակ է, Երևան այսօր չենք վերադառնալու, թե չէ գանձաքարի կարոտով ենք գնալու։ Մեզ հյուրընկալողներն են, Հակոբյանների բարեհամբույր ընտանիքի անդամները։ Տանտիրուհին դեռ նախորդ երեկոյան էր որոշել, որ մեր պատվին պիտի մատաղարվի։ Աքլորն իր ճակատագրին դեռ անտեղյակ, բայց արդեն իսկ գլխի է ընկնում, որ մի բան այն չէ և փախչելու անօգուտ փորձեր է կատարում։ Իսկ մատաղի համար տեղացիների կողմից խաչբազա կոչվող վայր ենք գնում։ Սա էլ գանձաքարցիների շրջանում հայտնի կիսավեր խաչբազան է։ Ընդունված է, որ մատաղը պետք է արվի մինչև առավոտյան 11-ը, մինչ աքլոր մորթելը պետք է խաչի կողքով 3 անգամ պտտվել, ինչի համար է չգիտենք, այսպես էին անում մեր պապերը, այսպես ենք անում նաև մենք։ Այստեղ ընդունված է, որ մատաղանելուց հետո աքլորի գլուխը, տոտիկներն ու փետուրները երազանքի ծառից են կախում, նպատակի իրականացման համար։ Ինչպես ասում են, մատաղն ընդունելի լինի։ Ի դեպ, ընդունված է, որ եփվելուց հետո մատաղը պիտի ուտեն նվազագույնը 7 տարբեր ընտանիքների ներկայացուցիչներ։ Տեսախցիկից այն կողմ մատաղն ուտելուց բացի գանձաքարում դեռ շատ անելիքներ ունեն։ Պարոն Սաշիկի որոշմամբ այցելում ենք գյուղի ամենատարեց բնակչուհուն, 95-ամյա աղավնի տատիկին։ Քանի երեխա եք ունեցել։ 4 երեխա։ Գանձաքարի կոլորիտային ներկայացուցիչներից մեկն էլ հեքիաթ ֆիլմի հսկա ու շատ բարի հերոսի շեսնող պարոն Լյովան է։ Հատկապես գանձաքարցի փոքրիկները շատ են սիրում երկար բեղերով բարի պապիկին։ Բեղերը սափրելու մասին խոս գնալիս չի կարող, բեղեր ունենալն ընտանեկան սովորույթ է։ Իմ պապն էլ ապահել, պապան է ապահել, հրողփոստղին էլ ապահել, ես էլ եմ պահամ։ Բաց, քո հերը, պարի ռուս-ճապոնական պատերազմին չի մասնակցել, բա նկարը Սարուղամիշի չէ, բա նկարը այդեղ
Sarğamışı çakalım. Որտեղ էր կողնը կարուսը։ Նա գիտեմ չեմ ես դանդեղը չմար ասեմ։ Իմ հոր մար ասեմ, բայց մաստակցելա Սարուղամիշի պատերազմին իմ միակ իղ զվեր կյանք եմ կատարվել չի Արևմտյան Հայաստան կյանը։ Չեք գնալ ձեր։ Չէ, Թուրքիան Ստամբուլում եղել եմ մի 6 անգամ, բայց այդ բախտը չի վիճակվել։ Վեր իսկական հայությունից մի բան համնացել այդ բեղեր դամնալ, դրանց էլ հատկաց կաղնեմ այ բալա։ Մեծ բեղերով բարի պապիկի հետ զրուցելուց հետո բարձր տրավմադրությամբ ու դրական հույզերով վերալիցքավորված շտապեցինք տիկին Աժիկի տուն։ Մեզ հրավիրել են նազուկ ուտելու, բայց մենք շտապում ենք տեղ հասնել մինչ գեղեցիկ Նաիրյան անվանումով այս կերակուրի պատրաստ լինելը, դրա պատրաստման եղանակն էլ տեսնելու համար։ Իսկ նազուկ պատրաստելու համար տիկին Աժիկին օգնության են եկել տիկին Մանիկն ու տիկին Տանյան։ Սրա գաղտի բանայա, ոտ կա հովին հետ տխեսք շերհանա, որ արևը դիպատ չիլի, որ յան եղը հասվիրանքը կցիմ ես, շաջի վրա հալի ոչ, հալըց ոչ Անժիկ ջան։ Ասել մրտ խվացքի կրեմնա։ Շամշադինի բնակիչներն էլ են նազուկ պատրաստում, միայն թե այն ղաթամա են անվանում։ Նազուկ ղաթաման վարդավարի տոնակատարության պարտադիր բաղադրամաս է այստեղ գանձակարում, բայց այս թխվածքը պատրաստել ամեն մի տանտիկին չի կարող։ Որքան փորձում եմ մտքումս հաշվարկել, թե քանի անգամ խմորը գունդալվեց, հետո գրտնակվեց, հետո միջուկն ավելացվեց, նորից գրտնակվեց, ոչինչ չի ստացվում։ Նազուկ պատրաստել իսկական գլուխ կոտրուկ է, բայց պատրաստման արդյունքում ստացվածը շատ համեղ է։ Նազուկն ուտելուց հետո փոքրիկ գանձակարծիները սկսեցին խաղալ անսովոր մի խաղ՝ կոպալ-կոպալ։ Խաղի կանոնները շատ պարզ են։ Կոպալ-կոպալի մասին խորհրդավոր նախադասության վերջին բառն արտասանելիս, որ ոտքին որ հասնում ես, խաղից դուրս է համարվում։ Ի վերջո հաղթում է խաղից դուրս չեկած միակ մասնակիցը, բայց սա կոպալ-կոպալի միայն սկիզբն է։ Խաղում մնացած միակ մասնակցի մեջքի հետևում մատներ են պահվում, և մասնակիցը պիտի գուշակի մեջքի հետևում թաքնված մատների քանակը։ Ճիշտ գուշակելու դեպքում մասնակցի գլուխը շոյում են, իսկ սխալի դեպքում հարվածում։ Քանի դեռ մենք ծետու ջարդի ականատես չենք դարձել, տեղափոխվում ենք բակի մյուս հատված, որտեղ հայկական ավանդական իսկական հեքիաթային տեսարան է։ Տեր Աստված, այստեղ ճախարակ են մանում, բուրդ գզում, երկանք պտտելով ցոր են աղում, այս պահին է, որ հասկանում ես, ժամանակակից տեխնիկան հոգի չունի, զգայունություն չունի, ախր ինչ էլ անեք, ճախարակը չի փոխարինվի հաստոցով, հաստոցը հեշտացրել ու արագացրել է աշխատանքը, մեծացրել աշխատանքի ծավալը, բայց դե հաստոցն անսիրտ է, իսկ ճախարակը հոգի ունի, խոսում է աշխատողի հետ, մեղեդային ճռոցով պատմում գլխով անցած գնացածի մասին։ Երկանքի ու ճախարակի երկած մեղետուն ճանապարհին Հրաչիկ պապիկի կասնը հարվածներն ավելացան։ Գանձակարում անցկացված երկու անմոռանալի օրերից հետո ստիպված ենք բռնել տուն դարձի ճամփան։ Գնում ենք գանձակարից։
Մեզ հետ տանում ենք Տավուշյան լեռների խրոխտ մեղեդին։ Այս մեղեդին նման չէ մեր օրյա հիթերին, այն չի հնանում, ժամանակավրեպ չի դառնում։ Սա գանձաքարի երգն է, սա հայի ուժի մասին գանձաքարի պատումն է։